Հայր ջան, բարի լույս, ոնց եք, ասեմ, որ ես շատ-շատ լավ եմ, գտնվում եմ Զվարթնոց օդանավակայանում, գնում եմ դիմավորեմ իմ շատ սիրելի ընկերոջս, Ռուբեն Սասունցուն, որը հենց նոր է ժամանել Միացյալ Նահանգներից, և ասեմ, համ ձեզ, համ Ռուբենին, անակնկալում եմ, դե գնացինք. Սա էլ մեր Ռուբեն Սասունցին. Ավ ջան. Բարև աղբեր ջան, բարի գալուստ. Ոնց ես, ոնց է կար։ Լավ, ավ ջան։ Ռուբ, միանգամից ասեմ, որ ուղիղ եթերում ենք։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Համ ժողովրդին, համ քեզ, անակնկալում եմ, դու մի հատ տեքստ նայի, մնացածը կարծում եմ, որ դու ինքդ արդեն գիտես ինչ ենք անում։ Լավ, ավ ջան, գնացինք ավ։ Ստինք սասուն մտնինք վան, մուշ անաշկեր դարդահան, խմբինք հերոս կտրիչներ, հայրենի կինոգնության։ Ստինք սասուն մտնինք վան, մուշ անաշկեր դարդահան, խմբինք հերոս կտրիչներ, հայրենի կինոգնության։ Հայ խաջե, ժամ է մեր որ հասական, արաբոյի շիրմով երդվինք պիտազատինք Հայաստան։ Հայ կաջե, ժամն է մեր որ հասական, մեր երագույն դրոշի ներքո պիտազատինք Հայաստան։ Արդիվ սլացիր տաչկա Հայաստան, գնա դու հասիր էր զերում ուվան։ Արդիվ սլացիր տաչկա Հայաստան, գնա դու հասիր էր զերում ուվան։ Գնա դու ասա, որ կգամ զորքով, ուղտենք մենք արել խաչով ու սրով։ Գնա դու ասա, որ կգամ զորքով, ուղտենք մենք արել խաչով ու սրով։ Արաբո, կաչվի դայաբետ, գնան հայեր գնան, գրվիկ ջուրքի դեմ։ Քաջեր կնանք մուշ Սասուն, մեր քույր եղբայրներ մեզ են սպասում։ Ընտրանիկը քաշ կանգնել է առաջ, խաղարին ընդեմ դուս է պատերազմ։ Ընտրանիկը քաշ կանգնել է առաջ, կողում է գոչում դուս է պատերազմ։ Թե բարբերնինք յարխուշտա, արիկ ջուրի լույս բացվի, դե բարբերնենք յարխուշտա, բասկրներին թողուշտա, արիկ ջուրի լույս բացվի, յարխուշտան քեզով զարգի։ Չմտածես, գրիվ
են գնում ապես Հարոտել եմ տուն իմ հայրենի Դու ամրոստ ես հազոր հայրենի Հումատուրն ես դու մեր կնքուրս մայրենի Հայրենի աղոտում եմ աստված պաշպան Ուսուսի տղա ծարյուցի նման Ես վեր են կողը պարկը հայության Մեկա ուրել գնաս ուրել ինես, մեր երկտիս լավտեղ չկաղտեղց։ Ճիշտ է, սաղս։ Գնացինք։ Գնացինք։